Հասանք հիմա, երթանք կարտը առնենք, շու դնենք, երկուակ մնացեր է։ Հիմա նախ վերի հարգի ելնենք, վերի կնումները ընենք, հելու միջնենք վար։ Միջայրուց այսօր թե գրեմ վեր 31 է, վանոր ամար շատ մարդ կա, դարվան վերջին օրն է։ Հիմա գարկը տնենք իր վերելակիները, մենք այլոց աստիճաններով բարձրանանք, էլեկտրական աստիճանները, 4 հարգ է աս խանութը, և բոլոր հարգերը գրնաս գարկը, թե դետ դանիլ, միրիս եթե մեջը աբրանք կա, երբ թունը աստիճանով կպարցրանաս ինկնալ կովըտ կտա։ Կամ վերելագա գա, բայց ասի ավելի կորզնագան է։ Ուրեմն ծուցակմը ունիմ, կնումներու ծուցակմը, ես կանի որ միշտ աս խանութը գուկամ, գիտեմ ամենաբրանքներ ուրեմ, և գտարնամ ասպես, և ինչ-որ ծուցակի սվրագա գարնեմ, ընդհանրապես ծուցակը հերացայինի սվրագը լավ և գչնչեմ, այս անգամ մամաս որով է դեր գրեց տուխտին վրան է, ուրեմն։ Շամպու։ Ասվենք, հիմա պետք է երթանք մաքրության աբրանքներում կով, որ մենք շատ կսիրենք։ Աշակս, մեկ, կեդինները սրպելու համար է ասի, պիտի երթանք հիմա լվացքի թեղ պետք է առնենք։ Եվ հոստեղ են, չէ, աստեղ են թամը բետ չունի, կովի միջանցք են, ուրեմ է գարկ հոստ ատլամ ծկել, որ չի դանիմ հետս ամեն վարյան։ Լվացքը պապկեցնող նյութ է ասի, որ անուշ կհոդի լվացքը, հիմա ժավել դարնենք, ժավել, նագները լվալու տեղ և լվացքի տեղալ դարնեմ, կա ինչպես ընել, ասաղթար, շատ խջողում եմ։ Վացքի տեղ, ուրեմն վեշա, դանի արի, ժավելը արի, չէ, վլաշ պետք է արնեմ, ուրերանի դա, հոս է, երբ ինչ որնամ աստղեմ։ Շատ զորավոր թերմն է և թույն է ինգը, բայց խաղիտները մանքրելու համար։ Արձեմ աս մեկը գպավ է, լավ է։ Աս պաժինը վերջացուցինք, հիմա պետք է երթանք և կացախ պնդրենք, ջերմակ կացախ, ձիրանի և սալորի չիր, ընգույս, անոր համար վար պետք է իչնենք, բայց ես մեկ հատ մտածեմ, եթե ուրիշ պամը պետք էր ասհարգեմ, այո, ագրայի, ագրա լվալու տեղ։ Հիմա ետ բարի հարգի։
cosa de vitrine per un istante, dai.
ceas. Era mar de quem come. Արի ձիրանի եւ սալորի ճիր եւ քիչ ընդույս ճարի, որովհետեւ ինչ որ դեսա հոս շատ չի հավնեցա, ուրիշ խանութ եմ գառնեմ։ Լվացքի տեղը արի, kitchen towel-ը արի, downy-ն արի, ջավել արի, flash արի, աշակսը արի, բնակլվալիքը արի, հյուրի շոկոլան արի եւ նապկինը արի։ Շատ լավ, կարծեմ գրնանք եւ տան և չխջորված տրամարգր մտնեն։ Գարկերան ասնացեր են աշտեն։ Սպասենք ոտև ջոշին գարձեմ, որ եթե հիմա վիդի երբանք եվ ջար են տրամարգրին։ Հնոս գինը մեկ հոգի է, ճապան չի կոցենք։ Հոն գարձես ավիդի կարապտեմ։ Դոբրագունիկը չեմ ձեր պլաստիկի դոբրակներ արվել, ուրեմն հատուկ ունի դոբրակներ ունի և խնդրեմ, որ ասոր մեջ տեցնենք, որ մունը չի շատ լան ասոր դոբրակներ։ Ես շատ կսիրեմ պաժնել ոս դոբրակներ, հախմակության ավրակները դինեն։ Thank you.
Ne riscaldiamo. Okna gandum belki tamdan.